Ještě kartu volna flašča, to se moje více těchto gramaze. Ta tabelca, nečka, pozdělí mi tak, by si nevěděl na malé, když jsem pomalu, jdáme gramaze, Nem, hogy én menek a barcsi. Դավիթ Սանասարյանը 3 կառավարությունում հայտարարեց, որ Նոր Հայաստանում շատ պաշտոնյաներ դեռևս շարունակում է աշխատել հին մեթոդներով։ Դուք ինչ կարող եք ասել։ Ցանկը չեմ եկել։ Չէ, ես նկատում եմ դուք արդասարակ։ Բացառություն։ Ես նկատում եմ կարող է նման բան լինել, որ Հայաստանում հին մեթոդներ, ձեր հին մեթոդներով, ձեր կարծիքով։ Նման բան բացառություն։ Չէ, այլ բան եմ ասում։ Ասում է, որ Հայաստանում շատ պաշտոնյաներ շարունակում են գործել հին մեթոդներով։ Դուք ձեր տպավորությունը եւ այլն կարող եք տարբեր բաներ եք ասում, չէ՞։ Հա, հենց դա է, դա բացառում է, դա բացառում է, մենք պետք է սպասենք, մինչև նախաքննություն ընթանա եւ տեսնենք ինչ ապացույցներ։ Հա, այսինքն ճիշտ հասկացա, ձեր իրավապահները այժմ չեն կարող ինչ-որ մեկի գրքին գործարկել, դա է բացառում, դա բացառում է։ Դավիթ Սանասարյանին է հավատում, որպես անձնապես, որքան որ ճանաչում եմ մարդուն, ինչքան որ միասին աշխատել ենք, իմ անձնական կարծիքն է, որ չարամտությամբ, դիտավորությամբ նա ունես չի հասցնի։ Ձեր Մերժիշտ Սերժի նախաձեռնության անդամ եք եղել միասին, ճանապարհեք անցել, խոսել եք երեք այսօր Դավիթ Սանասարյանին, փորձել եք հասկանալ, ում նկատի ունի, ինչու է այսպես վրդովված, որպես նաև նախկին, այսպես ասած, ճանապարհ անցած ընկերոջ։ Չենք խոսել եւ չենք պատրաստվում միջամտել։ Չէ, ուղղակի որպես չենք խոսել։